խոսում, երկուսն էլ չեմպիոնական պայքարի մեջ են, իսկ հիմա ձեր էկրաններին Փյունիկի գլխավոր մարզիչ Եղիշե Մելիքյանն է, նա Ֆաստեքս Հայաստանի Պրեմիեր Լիգայի փետրվար և մարտ ամիսների լավագույն մարզիչ է ճանաչվել և ստացավ իր մրցանակը, իդեպ այդ ամիսների լավագույն ֆուտբոլիստ էլ ճանաչվել է Ուրարտուի խաղացող Նարեկ Գրիգորյանը, նա նույնպես արդեն դիպման է մասնակցել փետրվարին և մարտին, դարձել է 3 գոլի և 2 գոլային փոխանցման հեղինակ Նարեկ Գրիգորյանը, իսկ Եղիշե Մելիքյանի գլխավորությամբ Փյունիկը 5 խաղում վաստակել է 15 միավորը։ Երկրորդ տարին անընդմեջ շանդիպումը սկսված է Ուրարտուի խաղացողներն են գնդակով, ծանոթուի ֆուտբոլիստներն են գնդակով, Նարեկ Աղասարյան մի անգամից առաջ անցան Դմիտրի Գունկոյի գլխավորած թիմի խաղացողները և փորձում են վտանգավոր գրող անցկացնել, նանակվա մեջ անտվի շատ վտանգավոր է, ձերքին էր հպվել գնդակը այլ ուղությամբ էր գնում, Ուրարտուի ֆուտբոլիստներից և ոչ ոք այդ դիրքում չէր հերթապահում ու ամենայն ավանականությամբ հյուրերի խաղացողներից մեկը հեռացնելու էր գնդակը, կայացրել է որոշումը Արտեմ Գասպարյանը և 11 մետրանոց։ Մոտենում է գնդակին Արման Ղազարյանը և դերբի առաջին պայթյունը կա, Արման Ղազարյանը 5-րդ րոպեին բացում է հանդիպման հաշիվը, բաժանեց գնդակը դարպասապահից Ստանիսլավ Բուչնևը անգամ մոտ չէր փրկելու իր թիմին, Ուրարտուն շատ ակտիվ սկսեց հանդիպումը, նանակվամե անտվի փոխանցումից հետո ձերքով խաղաց Ալեքսանդր Միլկովիչը, Փյունիկի կենտրոնական պաշտպանը, և ինչպես տեսակ 11 մետրանոցն էլ հստակ իրացրեց Ուրարտուի կենտրոնական պաշտպանը Արման Ղազարյանը։ Իրադարձությունների արագահոսում ընթացքը թույլ չտվեցին ներկա Ղայլ Կովալենկո, անաջող էր Դաշյանի կատարած փոխանցումը, Օլեկ Պոլյակով Ջիկյան սպասում է, Օլեկ Պոլյակով սայթակեց ամենակարևոր պահին, իդեպ Արտակ Դաշյան նկատել էր, որ հարմար դիրքում է Էդգար Մալաքյանը, փոխանցումն է լավն էր, վտանգավոր է և գոլ, հավասարեցնում է խաղի հաշիվը, Փյունիկը և Ալեքսանդր Միլկովիչն է դառնում գոլի հեղինակ, այն նույն Միլկովիչը, որը խաղի սկզբում 11 մետրանոց բերեց իր թիմի դարպասին։ Կանոնները իրենց տուգանային հրապարակում գրոյի վերջին հատվածն ենք տեսնում, Էդգար Մալաքյանը գոլային փոխանցում կատարեց իր 5-րդ ասիստը ընթացիկ առաջնությունում, դացնել որոշեցին խաղարկել Ուգուչուկվուիվ ու արվածում Էրվից Ուգուչուկվուիվուն և վերցնում է գնդակը Ստանիսլավ Բուչնև, Ղայլ Կովալենկո հրավիրվեց գրոհելու Էդգար Մալաքյանը, Յուսուֆ Օտուբանջո, Մալաքյան խլեց գնդակը նանակվամե անտվի, ից վտանգավոր է և գնդակը դարպասում է, խաղակեսի վերջում Փյունիկը նաև երկրորդ գոլն է խփում, Յուսուֆ Օլայտան Օտուբանջո 2-1 և ֆուտբոլիստը Փյունիկի արձակվողը խփելով իր 12-րդ գոլը ընթացիկ առաջնությունում, ռմբարկուների ցուցակում դուրս է գալիս առաջին տեղ, հիմա սպասենք կրկնապատկերին, ամեն ինչ սկսվեց Էդգար Մալաքյանի հաջող գործողությունից, նա կարողացավ գողանալ գնդակը նանակվամե անտվիից, պետք էր հասարակ գործել, Ուրարտուի պաշտպանը սխալվեց, պետք էր ուղակի հեռացնել գնդակը, բայց որոշեց անցնել Էդգար Մալաքյանին, իսկ փորձառու բազմափորձ Էդգար Մալաքյանը այդպիսի բաները ներել չգիտի։ Վերջին հատվածը գրոհին զոտկոն է լպվեց գնդակին, ավելորդ բարդություն պարգևտն է միացրել Ջոնել Դեսիրեմ, Արտակ Դաշյան ցնցեց դարպասածողը, Արտակ Դաշյանը հավանականությամբ Նարսեն Բեգլարյանն էլ չէր կարող փրկել, բայց նրա մտը հեռահար կրակոցը, Խամես շարժվում է առաջ, Խամեսը մոտեցավ տուգանային հրապարակի դարպասներին, Լուկա Յուրիչիչ 3-1, Լուկա Յուրիչիչը փոխարինման մտնելուց վայրկյաններ անց դառնում է գոլի հեղինակ և 66-րդ րոպեի դրությամբ Փյունիկը արդեն 3-1 հաշվով է հաղթում Ուրարտուին, խփեց իր 11-րդ գոլը, երկրորդ տեղ բարձրացավ ռմբարկուների ցուցակում Լուկա Յուրիչիչը և ինչն է հետաքրքիր, որ փոխարինման մտած ֆուտբոլիստները կառուցեցին այս գոլը, Սանտոս Խամեսը
դարձավ գոլային փոխանցման հեղինակ Լուկա Յուրիչիչն էլ գոլի Խամեսայիս ասիստի համար արժանացավ Եղիշե Մելիքյանի համբույրին Արմաղ Ղազարյանը փորձեց միջամտել, փորձեց հեռացնել, բայց չստացվեց։ Նանակվամ է անտվի, Գրիգորյանը փոխանցման է սպասում, Նարեկ Գրիգորյան, Նարեկ Գրիգորյան մուշնևը փրկեց։ Տեսնում ենք Նարեկ Գրիգորյանի արվածի կրկնապատկերը, լավ կլիներ, որ գրողը սկզբից կատարեց, Լեոն Սաբուա, Լեոն Սաբուա, Դավիթ Խուրցիձ է արվածում է, Խուրցիձ են և այստեղ Ստանիսլավ Բուչնևն իր բարձրության վրա է, շատ բարձ ստացվեց Ստանիսլավ Բուչնևի համար, որովհետև վերջին պային գնդակը հպվեց խոտածածկին, դա ավելյալ բարդություններ, ճանախորժություններ ստեղծեց Ստանիսլավ Դավիթ Դավիդյան, հերթից է արվածում Դավիթ Դավիդյանը, Փյունիկը և իր հարվածի թափից կարծես թե վնասված կստացավ նաև Դավիթ Դավիդյանը։ Այս արդեն բարձրացել է, ու երևի թե պատրաստ է